Ճանապարհի քարերը, օգոստոսի 18. Ես այստեղ եմ, չկա մեզ իրարից բաժանող ոչ մի հեռավորություն. Հոգու թագավորության մեջ գոյություն չունեն երկրային չափման միավորները, մի սխալ բառը, վախից ներշնչված ձախորդ քայլը, մի կոպիտ քննադատությունը. Ահա սրանք են, որ հեռացնում են ձեզ ինձնից. Ճիշտ ու խիստ կրթություն է հարկավոր ձեզ, որ ինձ համար արված ձեր աշխատանքը առանց արգելքի լինի. Դուք փնտրում եք իմ ներկայությունը, իսկ ովքեր փնտրում են, կգտնեն անպայման։ Բայց սա ոչ այնքան մարդու որոնումի խնդիր է, որքան առանց պայմանի մարդկային գիտակցության հպատակությունը իմ կամքին կյանքի փոքր թե մեծ իրողությունների դեպքում։ Այս է, որ հնարավորություն է տալիս, որ ես առաջնորդեմ։ Դուք գիտեք տարբերությունը, որ կա ուրախ, սիրող, զվարթություն բերող մանկան, որը ձեզ հետ շրջագայության դուրս գալով սիրով հետևում է ճանապարհի յուրաքանչյուր անկյունադարձին, առանց այլայլության ընդունում է ձեր յուրաքանչյուր որոշումը ու լրին կատարում տրված բոլոր ցուցումները, և այն մանկան, որը համառում է ու ըմբոստանում, փնփնթում է ու ոտքը կաղ գցում, հետևաբար բռնի ուժով է հետևում քեզ, իսկ իր խաղաղպահին ասում է. «Այո, ուզում եմ քայլել քեզ հետ, մենակ մնալ չեմ կարող, բայց ատում եմ այս ճանապարհը, որով տանում ես ինձ. Իմ աշակերտի համար կարևորը ճանապարհը չէ, այլ այդ ճանապարհով ընթանալիս իր զգացած ուրախությունն ու սերը. Դուք իսկապես պարտավոր եք ընդունել իմ առաջնորդությունը և ուրախանալ ճանապարհի ընթացքում ձեզ հանդիպած առօրյա փոքրիկ արգելքների համար»։